Ադրբեջանական բանակը հայ-ադրբեջանական հակամարտության սրման հենց սկզբից համարժեք միջոցներ է դեռնարկում Հայաստանի զինված ուժերի բոլոր սադրիչ գործողությունների դեմ։ Սեպտեմբերի 27-ից մինչև հոկտեմբերի 26-ը ադրբեջանական բանակը ոչնչացրել է հակառակորդի մեծ քանակությամբ ռազմական տեխնիկա ու կենդանի ուժ։ Այդ մասին վկայում է վիճակագրությունը։ Այսպիսով ոչնչացվել են 252 տանկ, 53-ը վերցվել է որպես ռազմաավար։ Ընդհանուր առմամբ Հայաստանը կորցրել է 305 տանկ։ Ոչնչացվել է 50 հետևակի մարտական մեքենա, 29-ը վերցվել է որպես ռազմաավար, ընդհանուր առմամբ 79 միավոր։ Ոչնչացվել է տարբեր տրամաչափի 251 թնդանոթ, 24-ը վերցվել է որպես ռազմաավար, ընդհանուր առմամբ 275 միավոր։ Ոչնչացվել է 61 ականանետ, 45-ը վերցվել է որպես ռազմաավար, ընդհանուր առմամբ 106 միավոր։ 53 հակատանկային միջոցներ, 82 գրադ համակարգ, 2 միավոր ուրագան համազարգային կրակի ռեակտիվ համակարգ։ Բացի այդ ոչնչացվել է 1 տոս, 4 տոպ զենիթահրթիռային համակարգ, մոտ 40 օսակայանք, 4 կուբ համալիր, 1 կրուկ, 2 S-125, ինչպես նաև 6 S-300 գործարկման կայանք, 1 տողորոշիչ կայան, 1 լոկատոր։ Ոչնչացվել են 2 Էլբրուս օպերատիվ տակտիկական հրթիռային համալիր, 1 միավոր տոչկա ու համակարգ։ Ոչնչացվել է ռազմական բեռնատար փոխադրամիջոց, 231 ավտոմեքենա, որոնցից 20-ը զինամթերքով, 173 բեռնատար վերցվել է որպես ռազմաավար։ Ընդհանուր առմամբ հակառակորդը կորցրել է 404 բեռնատար։ Можно сказать, уже 4 района. Կարելի ասել, որ 4 շրջանները ամբողջությամբ ազատագրվել են հակառակորդից։ Իրանի հետ հարավային պետական սահմանը ամբողջությամբ վերականգնվել է։ Հայաստանի հետ շուրջ 200 կիլոմետր պետական սահմանը վերահսկվում է Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի կողմից։ Հակառակորդը դիմադրություն է ցույց տալիս։ 30 տարի նա ստեղծել է այսպես կոչված պաշտպանական գիծը։ Մենք տեսնում ենք տեխնիկայի սպասվածից ավելի մեծ քանակ, բայց այս ամենը միասին չի կարող կասեցնել մեր զինված ուժերի առաջընթացը, չի կարող դիմակայել ադրբեջանական բանակի զինվորների պրոֆեսիոնալիզմին։ Շայր Ռամալդանովը, խոսելով մարտի դաշտում ադրբեջանական բանակի հաջողությունների մասին, հիշում է 5-րդ սերնդի ռազմական տեխնիկայի հաջող կիրառումը։ Ադրբեջանցի զինվորները ճշգրիտ հարվածներով ջախջախում են հակառակորդի ուժերը։ Ադրբեջանցի զինծառայողները լիովին կատարում են իրենց առջև դրված խնդիրները, ընդգծել է ռազմական փորձագետը։ Նշենք, որ սեպտեմբերի 27-ից սկսած ռազմական գործողությունների ընթացքում ադրբեջանական բանակը ազատագրել է 165 գյուղ, 3 բնակավայր, այդ թվում 4 քաղաք՝ Ջաբրայիլ, Ֆիզուլի, Զանգելան և Գուբադլի քաղաքները։